Հաղորդման գործընկերն է Տուն դեպո Կահույքի սրահը։ Եվ այսպես սիրելի ուսանդիտողներ, կամ ի ժպիտ, որը պատկանում է մեր օպերատրին, եւ եթե մենք երկուսով տեսնում ենք ու վայելում ենք այդ ժպիտը, դա նշանակում է, որ այլևս մենք եթերում ենք երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում, ողջույն Հայաստան, Արցախ, Սփյուռք, միացեք մեզ, մեր պապերը ասում էին. Բալեկ, ով շահում է նա, ով մեկ շուտ է արտանում, մեկ էլ շուտ է ամուսնանում։ Արտացեք մի փոքր շուտ միացեք մեզ, որովհետև մենք ձեր առավոտյան հրաշալի ուղեկիցներն ենք։ Լույս բարի բոլորին։ Եթե պապիկի ողջույն, եթե պապիկի խոսքերն էլ ավելի գեղարվեստորեն փորձենք նկարագրել, ասում են, որ պետք է շուտ արթնանալ, որպեսզի երազանքի ճանապարհը սկսել հենց այդ պահին, սկսել հենց այդ վարկյանին, չթողնել վաղվա, որովհետև կյանքը կարճ ճանապարհորդությունը և ցավոք չգիտես, թե երբ կավարտվի, հետևաբար պետք է միշտ շտապել և հասցնել նպատակներն իրականացնել, երազանքների բարձունքին հայտնվել, ինչևէ բարև երկիր, բարև քաղաք, այո, բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, մենք բարև երկիրն ենք, այսօր սեպտեմբերի 16-ն է, արդեն գրեթե մեկ շաբաթ է, Աշունը կարծես տեղավորվել է բազմոցին, անձրևի տեսքով, քամու տեսքով, ես իհարկե շատ սիրում եմ աշնանային այս եղանակը, այնպես որ չեմ դժգոհում։ Բայց դե մի փոքր շուտ էր ամեն դեպքում մարդկանց մոտ ինչ-որ ստրեսային հոգեվիճակ։ Ասում են դեռ պետք է տաքանա եղանակը, չգիտեմ։ Լավ լուր ունենք։ Ունենք, սպասում ենք։ Այո, հույս կա դեռ։ Ինչևէ, ինչ էի ասում, հայտնի։ Սկսել ենք արդեն բարև երկրի շաբաթօրյա թողարկումը և նախ ներկայացնելով մեր հովանավորներին, կանցնենք առաջ նրանք են մեր սիրելի գործընկերները՝ Տուն դեպո Խանութ Սրահը և Ինսպորտ մարզառողջարանային համալիրը։ Նաև ունենք հասցեներ, որտեղ կարող եք հետևել մեր թողարկումներին, եթե քնած եք մնացել և բաց եք թողել։ Դրանք են Երկիր Մեդիայի YouTube-յան ալիքը և Երկիր Մեդիայի ու Բարև Երկրի Facebook-յան էջերը։ Այո, բոլոր գրեթե հարթակներում մենք հենց այս պահին ենք, ուղիղ եթերում ենք, բարեկամներ, այնպես որ այո, միացեք մեզ, արել ենք հնարավորինս, որպեսզի բոլոր ցանկացողները լինեն մեզ հետ, անկախ նրանից ձեր բնակարանում եք, աշխատավայրում եք, թե զբոստում եք կամ զբաղվում եք սպորտով, հենց այս պահին վայելելով աշնանային թարմոթը և բնությունը։ Ինչպես միշտ, բարեկամներ, մենք առանձնացրել ենք հետաքրքիր և կարևոր նորությունների շարքը, բայց մինչ այդ շխախտենք նաև ավանդույթը և շնորհավորենք բոլոր այն մարդկանց, ովքեր հենց այսօր, հենց հիմա տոնում են իրենց ծննդյան տարեդարձը։ Սիրելի հոբելյարներ, մեր ողջույնները ձեզ, մեր ջերմությունը, շնորհավորանքները ձեզ, այո, դուք էլ արժևորեք մանավանդ ձեր ծննդյան ամեն մի ակնթարթը, Վարկյանը, որովհետև ինչպես Ձիանն նշեց, այո, դա մեծ կարևորություն ունի յուրաքանչյուրիս կյանքում, ամեն մի ակնթարթը։ Արի Աշուն, այսօր աշնան հետ կապենք և շնորհավորենք Շուշաններին։ Եվ Վահաններին տղամարդկանցից։ Վահան Տերյանին նկատի ունեց։ Վահաններին թող լինի, որովհետև այո, սա համատում եք նաև տերյանական եղանակ են, չէ՞, ասում մանավանդ խորը Աշունը։ Այո, նաև այստեղ տառախաղ և բառախաղ կանենք և Շուշաններն ու Վահանները։ Այո։ Շնորհավոր ձեր ծննդյան օրը, սիրելիներ։ Ձեր գլխավորությամբ։ Եվ սիրելիներս, մենք օրեր առաջ տեղեկացանք, որ մահացել է դերասան Սամվել Սարգսյանը 67 տարեկան հասակում, մի քանի օր ևս և նա կլիներ 68 տարեկան։ Իհարկե շատ չբացենք փակակցերը, բայց իսկապես տխուր ու դաժան ճակատագրով մի մարդ, ով դերասանական արվեստում փայլուն տվյալներ ուներ և կարծում եմ, որ նա ամեն դեպքում չխաղաց իր այն դերը, որը վիճակված էր նրան խաղալու, ամեն դեպքում բացառիկ տաղանդավոր դերասաններից մեկը մեր հայ թատեր արվեստում և հայ կինո աշխարհում, ցավակցենք և մեր ցավակցությունները ընտանիքի բոլոր անդամներին։ Այո, մարտովի արվեստում գտավ մխիթարանքը դաժան ճակատագիրը այսպես փոխատուցելու այն դերերով, այն սիրուն կերտած կերպարներով, որոնք հավերժ կմնան մեր կինո և թատեր աշխարում։ Եվ նրա մի քանի րոպե տևողությամբ դերակատարումը գրեթե բոլորը վայելել են արդեն մեր մանկության տանգո, այդտեղ ավակ որդու կերպար իսկապես
հիշարժան դերերից մեկն էր նրա, բայց ամեն դեպքում արժանին նաև պիտի մատուցենք հետևյալում, որ հայկական սերիալ արտադրության մեջ, հիմա թող ինձ ներեն բոլորը, բնականաբար որևէ վատ մտքով չեմ ասում սա, բայց այո, հայկական սերիալներում օրինակ ծառայող դերակատարներից, դերասաններից մեկն էր, ումից և նրա գործընկերները, և երիտասարդ սերունդը պետք է վերցնեին օրինակ, թե ինչպես պետք է աշխատել սերիալում, ֆիլմում, բացառիկ լավ ու տաղանդավոր դերասաններից մեկը Սամվել Սարգսյան։ Ցավոք, բայց նա այս պայն մեզ հետ չէ, կրկին ցավակցություններ ընտանիքի բոլոր անդամներին։ Շարժվենք առաջ և օրվա կարևոր ու հետաքրքիր նորությունները մեկնարկում ենք ու սկսում ենք ձեզ ներկայացնել։ Համեցիր, սիրելի։ Շնորհակալ եմ, Հայկ։ Այսօր նշվում է օզոնի շերտի պաշտպանության միջազգային օրը։ Այն հրճակվել է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան 1994 թվականին։ Օրն էլ ընտրվել է ի պատիվ օզոնի շերտը քայքայող նյութերի մասին Մոնրեալի արձանագրության ստորագրման։ Երկրի կենդանի օրգանիզմները ուլտրամանուշակագույն ճառագայթների կործանիչ ազդեցությունից պաշտպանող օզոնային շերտի պահպանության խնդիրը համամարտկային է և համարվում է առաջնային բոլոր երկրների համար։ Այս խնդրով մտահոգված են գիտնականները, բնապահպանները և արդյունաբերողները։ Եվ անգլիացի մասնագետների տվյալների համաձայն մոլորակի վերնոլորտում օզոնային շերտի քայքայման գործընթացը անմիջականորեն կապված է արդյունաբերությունում և կենցաղում քլոր պարունակող քիմիական նյութերի օգտագործման հետ։ Հայաստանը օզոնակայքայման նյութերի փոխարինման, դրանց շարժի կարգավորմանն առնչվող որոշակի պարտավորություններ է ստանձնել 1999 թվականին, վավերացնելով Մոնրեալի արձանագրությունը։ 2006 թվականին ընդունված օզոնային շերտը քայքայող նյութերի մասին օրենքով էլ կարգավորվում են օզոնային շերտը քայքայող նյութերի արտադրության, ներմուծման և արտահանման հետ կապված սահմանափակումները։ Մարդիկ իրենց խելոք չեն պահում։ Այո, և այսօր նաև մաքրության համաշխարհային օրն է, որը կապ ունի հենց մեր նախորդ նորության հետ, որովհետև որքան այո շրջակա միջավայրը կեղտոտ է, օդը կեղտոտ է, աղտոտված է, հետևապես այդ օզոնային շերտը տուժվում է և փոխադարձ տուժվում ենք, հետո մենք ուլտրամանուշակագույն ճառագայթներից։ Ինչի հետևանքները շատերը սկրում ենք, եթե նկատի ենք։ Կրում ենք, այո, և ցավն այն է, որ այդ պահին միգուցե չենք զգում, բայց տարիներ հետո առողջության տեսքով այդ ամենը դուրս է գալիս և արձագանքում է շատ վատ կերպով։ Ինչևէ, սեպտեմբերի 3-րդ շաբաթը, այս տարի սեպտեմբերի 16-ին նշվում է նաև մաքրության համաշխարհային օրը։ Սկզբում միայն 4 ընկերներով, ապա տասնյակ հազարավոր մարդկանցով շրջակա միջավայրը աղբից մաքրելու շարժումը սկսվել է 2008 թվականին Էստոնիայում, ձեռնարկատեր Ռայնել Նիլվակի նախաձեռնությամբ։ Մեծ կամավորական շարժման վերածված ակցիան արագ տարածվել է աշխարհում, և այսօր արդեն ավելի քան 150 երկիր մասնակցում է համաշխարհային մաքրությանը։ Հայաստանյան մի շարք բնապահպանական կառույցներ նույնպես միացել են շարժմանը, շրջակա միջավայր նախպից ոչ թե մեկ օր, այլ ամեն օր մաքրելու հորդորով։ Այս քայլով ըստ նրանց կփոխվի բնակչության վերաբերմունքը աղբի հանդեպ և կձևավորվի մաքուր երկրում ապրելու սովորույթ, ինչը իհարկե կլինի հրաշալի, դեռ դպրոցից, դպրոցական նստարանից պետք է սովորեցնել, որ ինչպես դու ես սիրում ասել, նախ չկեղտոտել տարածքը, որտեղ ինքդ ես գտնվում, այլ հետո նաև մաքրել և չամաչել նույնիսկ, եթե քո աղտոտածը չի, քո կոնֆետի թուղթը չի, սիրելի դպրոցական, սիրելի ուսանող, միևնույնն է կարելի է դա վերցնել, որովհետև մաքուր երկիրը դա մեր տունն է, որտեղ մենք ապրում ենք և պետք է պահել։ Եվ այո, սիրելի քաղաքացիներ, սիրելի հայեր, երբեք և ոչ մի դեպքում ձեռքի աղբը ձեր, մի նետեք որևէ տեղ և թողեք այդպես, որովհետև դա մեծ մեղք է, կարծում եմ, որ մենք գործում ենք, այո, ես համարում եմ դա մեծ վատություն, մեծ մեղք մեր քաղաքամար Երևանի, մեր Հայաստան աշխարհի, մեր բնության նկատմամբ։ Եվ կարելի է նաև արժանի մատուցել բոլորեն լավ ու բարի երիտասարդներին, ովքեր ունեն այդ ժամանակը նվիրելու, կամավորական են, այո, այցելելով օրինակ Հայաստանի գետերին հարող տարածքները կամ լճակներին հարող տարածքները, որտեղ չգիտես ինչու բարձիթողի վիճակ է կամ աղբակույտեր, բայց դրանք իշտորիվ այդ երիտասարդների մաքրվում են ու նպաստենք, եթե յուրաքանչյուրս ունենանք ժամանակ, թեկուզ ամեն մեկս մեր տարածքը պահենք կոկիկ մաքուր, բնականաբար նման խնդրի առաջ դերևս չենք կանգնի, հատկապես բացօթյա խնջույքներից հետո։ Այո, բացօթյա խնջույքներից հետո պիտի պատասխան տաս ամեն քայլի համար։ Հիմա գնանք հարավային Կալիֆոռնիա, լիներ, այնտեղ համալսարանի հետազոտողները պարզել են, որ աղտոտված օդը 15%-ով մեծացնում է հղիների մոտ շաքարախտի ռիսկը։
Ծննդաբերությունից հետո թեև մեծ մասամբ արյան մեջ շաքարի պարունակությունը կարգավորվում է, սակայն կրկնվելու վտանգը բարձր է հետագա հղիությունների ընթացքում, ինչպես նաև կարող է ապագայում շաքարային դիաբետի զարգացման պատճառ դառնալ. Հղիության շաքարախտը բավականին տարածված հիվանդություն է ամբողջ աշխարհում։ Դա ազդում է ոչ միայն մոր ինքնազգացողության և առողջության վրա, այլ հաճախ սպառնում է պտղի չափից դուրս քաշի ավելացման և ապագայում ճարպակալման ռիսկի մեծացմամբ։ Սա կարևոր գերխնդիրներից է այսօր, որ իսկապես չես հասկանում ոնց պայքարես։ Մի կողմից քաղաքաշինություն, մի կողմից բնակելի շենքեր, մի կողմից օզոնային շերտի քայքայում և այս դեպքում, այո, մեզ պետք են Սևծովյան հոսանքներ անդադար, որովհետև այն օրը լսեցի, որ աշխարհի ամենամաքուր օթերից մեկը Սևծովյան կողմերից եկող հոսանքն է, և իմ աչքով անձամբ տեսա իսկապես մեր Երևանի մոնումենտի բարձր դիրքից, այսպես նայում էի քաղաքամար Երևանին, և միշտ այն մշուշի մեջ էր, լուրջ եմ ասում, ամբողջ ամառ, բայց երբ որ ցրտեց օրեր առաջ բարեկամներ և ասացի, որ Սևծովյան հոսանք է եկել մեզ մոտ, ես նայում էի ու ամեն քարը, ամեն թուփը տեսնում էի, սա ամենայն անկեղծությամբ եմ ասում, երևի նման շարժերի շնորհիվ միգուցե մաքրվի մեր այս դեպքում Հայաստան աշխարհի օդը, չգիտեմ։ Շարունակում ենք մնալ առողջապահական թեմայի շրջանակներում։ Վերջերս Amazon-ը գործարկել է վիրտուալ կլինիկա, որը կզբաղվի շուրջ 20 հիվանդությունների բուժմամբ և ընդհանուր խորհրդատվությամբ։ Համացանցային առևտրի առաջատար ընկերությունն այսպիսով ընդլայնում է իր ներկայությունը նաև առողջապահության ոլորտում։ Նոր ծառայության գլխավոր բժիշկ և մենեջեր Նվորաս Այոգուն նշել է, որ Amazon կլինիկ անվանումը կրող նոր ծառայությունն իրենից ներկայացնելու է հաղորդագրությունների վրա հենված վիրտուալ օգնություն այն պահին, երբ կցանկանա հաճախորդը։ Նախնական շրջանում Amazon-ի առցանց բժշկական ծառայությունները հասանելի են լինելու 32 նահանգներում, հետագայում ընդլայնվելու հեռանկարով իհարկե։ Նշենք, որ առողջապահության ոլորտում Amazon-ը սկսել է իր քայլերը 2018 թվականին, նախ ձեռք բերելով առցանց դեղատուն, որից հետո այն վերաբրենդավորել է և գործարկել արդեն իր սեփականը։ Այս տարվանից էլ տիրապետում է 3.5 միլիարդ արժողության առաջնային խնամք առաջարկող ծառայության։ Յուրաքանչյուր առցանց ոլորտ այսօր համարվում է առաջատար, նրանք ունենում են մեծ հաջողություններ, տեսնենք ինչ կլինի տարիներ հետո, միգուցե լավ իմաստով կքաղենք պտուղները, բայց նաև կունենա սրա երկրորդ երեսը և շատերը միգուցե դեմ կկանգնեն այս ոլորտում։ Ռիթմը, որը մարդիկ պետք է ունենան, դրա համար նստակյաց կյանքը շատերի համար դարձել ինչ-որ հաճելի, որը այդքան էլ անվտանգ չէ, սիրելիներ։ Ուրախ են iPhone-ի մոլի երկրպագուները, չնայած տարբեր կարծիքներ ենք լսել կապված նոր iPhone 15-ի հետ, բայց հիմա կարդանք տեղեկություն, այնուհետև կզրուցենք։ Օրեր առաջ տեղի ունեցավ տեխնոլոգիաների աշխարհի ամենասպասված իրադարձություններից մեկը։ Apple-ը բարեկամներ ներկայացրեց նոր բազմակողմանի զարգացած և մի շարք փոփոխությունների ենթարկված iPhone 15-ը։ Շնորհանդեսին, որ թողարկիչները անվանել էին հրաշքների ծարավ, ներկայացվեցին iPhone 15-ի ընտանիքի նոր մոդելները, հեռախոսները և ականջակալները, որոնց հիմնական առավելությունը USB-C ստանդարտն է։ Սա իդեպ Եվրոպական միության պահանջն է, որը բջջային սարքեր արտադրողները պետք է կատարեն մինչև հաջորդ տարեվերջ։ Սակայն վերլուծաբանները նկատել են, որ Apple-ը, չսպասելով հաջորդ տարվան, լիցքավորման նոր համակարգին անցումը ներկայացրել է որպես սեփական նոր արարություն, չհիշատակելով անգամ Եվրամիության պահանջը։ Նոր սմարթֆոնները վաճարքի կհանվեն օրեր անց և ըստ վերլուծաբանների կլինեն մոտ $100 ավելի թանկ, քան նախորդները։ Պարոն Ջոբս, ի՞նչ ես արել, ինչու՞ ես հիշատակել Եվրամիության։ Այո։ Ամեն դեպքում, երբ եղավ, այո, ներկայացրեցին iPhone 15-ը, շատ աննշան փոփոխություններով էր այն տարբերվում իր նախորդ մոդելից, որոշակի գլոբալ ինչ-որ հետաքրքիր փոփոխություն չկար, դրա համար շատերը զայրացել էին, բայց ելի եմ կրկնում iPhone-ի սիրահարները միևնույն է ուրախ են յուրաքանչյուր նոր փոքրիկ դետալային անգամ փոփոխությունների համար։ Դու թարմացնելու ես քոնը։ Դեռ ոչ, իհարկե։ Բաց այտեցի, որ պաստորեն ես ունեմ iPhone։ Դե,
Այլևս չես զարմացնի։ Այսքանն էին ամենահետաքրքիր տեղեկությունները ըստ մեզ իհարկե, որոնք մենք առանձնացրել էինք ձեզ ներկայացնելու համար, սիրելիներ, երաժշտական ռիթմերը կգան, կգրոհեն մեր եթեր, կվայելենք այդ տրամադրությունը, րոպեներանց մենք կրկին կլինենք եթերում և շատ հետաքրքիր հյուրի հետ մենք կշարունակենք մեր ընթացքը։ Բարի լույս, ովքեր միացան մեզ։ Մարդան հետ իվ ծարսալորի հալահայդոն դոմեյար, ծերտան հետ իվ ծարսալորի հալահայդոն դոմեյար, սալորն աման է կացքինի հալահայդոն դոմեյար, ովորութի շլ հալավորի հալահայդոն դոմեյար. So hard and knock me down, bet on myself and double down. Go back to sleep, don't touch that crown. From the mountains down to our lakes, we put the highlands into the waves. My boots run deep, I ain't easy to break. My baby, don't it keep me right in the mail? Բարև երկիրը շարունակում է իր ընթացքը, սիրելի հեռուստադիտողներ, բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր են արթնացել, մեր առաջին հյուրն արդեն տաղավարում է։ Եվ այստեղ շատ տեղին է ասել, որ ժամանակը արագ սահող, բայց հզոր ուժ է և ոչ բոլոր կառույցները, միությունները, նույնիսկ գաղափարները կարող են դիմանալ այդ ժամանակի փորձություններին։ Այդպիսի մի կառույց է հենց համազգային հայ կրթական և մշակութային միությունը, որն այս տարի նշում է իր հիմնադրման 95 ամյակը, այն հավատարիմ մնալով իր առաքելությանը, գրեթե շուտով կլինի մեկ դար, ինչ գործում և արարում է 9 պաստ հայության։ Քանի որ հոբելյանական գրական մշակութային միջոցառումներ անցկացվելու են նաև Երևանում, այսօր հենց մեր տաղավարում է միության կենտրոնական վարչության ատենապետ Զաքար Քեշիշյանը, ում հետ կզրուցենք, կհասկանանք, թե ինչպես է այս տարիներին ապրել, ստեղծագործել և այո գոյատևել միությունը և ինչ է սպասվում Երևանում։ Բարի լույս, պարոն Քեշիշյան։ Հազար բարի։ Ինչպես եք։ Այսօրերուն անսնապես լավ, հավակաբար ասկովին վատ։ Այո,
vor bănoroșume tramadruțiune dolorin. Anșuși. Eți zgațovuțunele, că arțumă, Iura Canciur, Ghita Chiț Calacați, unii e vzgume, e etochevicea ca aș fi arnelov, piti amen cailane, e vet cailerii care vor aguine na evaine, vor aiu, anen cănara vorines, aia ne pas linelu hamar, mera zgaină, mera bandacană, mera care vor arjecter, mișcări, ieresu, care vor te dalov. E vet arăcăți, am zis, am zis, am zis, Arda Savori inzi hamar esor Kosil voște i prepsuși varanta ierce cum pe imnatir de gavari vor vede avantuțiun gar. Ha? Iarke. Pait vercin ieri sunt mec dar inerun aracin amar ne vor aia de acțem. E vasica inzi hamar șat met agete. Պարոն Քեշիշյան, միությունը նշում է 95-ամյակը, եղել են բեկումնային տարիներ, բազմաթիվ փորձություններ, մարտահրավերներ։ Ի վերջո, որն է գաղտնիքը, որ դիմակայեց և այսօր արդեն 9-10-ամյակ և 5 տարի կանգուն է միությունը և այո, ստեղծագործում, արարում է ամբողջ աշխարհում ի նպաստ հայության, հայ ինքնության պահպանման։ Ամուր հիմքերը համասկային հայ գրթական և մշակութային միությունը հիմնադրած են Հայաստանի առընտրանիկ հանրապետության պետական նշանավոր այրերը Լևոն Շանտը, Նիկոլ Աղբալյանը, Համո Անչանյանը եւ Կասպար Էպեկյան եւ ուրիշներ, որոնք եղած են առաջին հանրապետության վարչապետ, նախարար, երեսփոխան, ազգային ժողովի պատգամավոր եւ այսպիսի մարդիկ հայոց ցեղասպանության ընդամենը 13 տարիների հետ Տեխիբդոսի մեջ հավաքված են որպեսի ստեղծեն սպիրկի գոյատևման համար հոգևոր Հայաստան, որպեսի նորահաս սերունդները առնչված մնան իրենց ազգային մշակույթին, բահեն բահբանեն իրենց ինքնությունը և ստեղծեն մշակութային իմաստով նոր նվաճումներ և արձանագրեն նվաճումներ և տարածեն նաև օտար միջավայրերու մեջ վերջին հաշվով, այս իմաստով իր ջեմարաններով 19 երկիրներու շրջաններու մեջ ունեցող իր կառույցներով, երգչախմբերով, բարախմբերով, նվագախմբերով, ցուցահանդեսներով, քրական բակին ամսակրով, ցուցահանդեսով Վահե Սեթյան դբարանով, հրադարակչա դնով, համասկայինը շարունակե իր առակելությունը նույն հայաբահբան նպատակներով լալով սպիրկա հայ կարույց, որտեղ սպիրկի մեջ է, որ նպատակը սպիրկի մեջ գործունեության համար ստեղծված է, սակայն միշտ կապ պահելով և առնչվելով հայրենի մշակույթին հետ, և ձևով լալով տեսպանը Հայաստանի արտի մշակույթին, որովհետև հայրենի դարբեր երջախումբեր, նվագախումբեր, տադիրախումբեր, շատ հաջող համասկային մշակութային գրթական մեր միության ջամփով ելույթներ ունենան նաև սպիրկի մեջ եւ հայության համար եւ նաեւ օդարներով։ Պարոն Քեշյան, այստեղ խոսեցինք համազգայինի կարևոր առաքելությունների մասին, որ դուք անդադար իրականացնում եք, եկեք խոսենք այս ժամանակաշրջանի առաքելության մասին եւ արդյոք համարում եք, որ տարբեր ժամանակաշրջաններում տարբեր առաքելություններ եք ունեցել, հաշվի առնելով ժամանակաշրջանի պահանջը, հաշվի առնելով ժամանակաշրջանի բացը, այսօր արդեն ինչ չեք, ինչին եք լծված և ինչ տեք դարձնում իրականություն։ Տեսեք, համասկայինի կետրոնական վարջության, այսպես ասաց, ռեկավարություն պարը չեմ ուզեր կործածել, վերահասկողության ներքո կործեն 19 շրջաններ, որոնք յուրականչյուրը ավագետրոն սկսպունքով, ըստ իրենց պահանջներուն, գարիքներուն, հնարավորություններուն կկործեն։ Այսինքն շատ դարապնույթ է ձեր հարցումին պատասխանը, այնինչ որ Լիբանանի մեջ աժմեյական և բիդանի է գրնալալ, ասենք թե Սան Պավլոյում նույնը չլալ բարական։ Բայց ընդհանուր սկզբունքը նույնն է, այնինչ որ հայ գրթության և մշակույթին կվերապերի, ուրեմն կվերապերի համասկայինին։ Այն մղումը, որ դուք ասացիք, որ ավելի զգում եք երաժիշտ և շատ սիրում եք դա, մեր զրույցի սկզբում ես դա ֆիքսեցի, ուզում եմ անպայման խոսենք դրա մասին, թե երաժշտի գործունեությունը, մասնագիտությունը որևէ կերպ տեղ գտնում է ձեր գործունեության մեջ։ Բնականաբար ես համասկայինի Պարսեր Կանաչյան երաժշտական քոլեջի առաջին աշակերտներն եղած եմ,
aba avardelov Yerevani pedagogan konservatoriayi yev shvi zhovortakan navakaralneru yev khmpavarutyan ambionernu aspiranturan veratarnalov lipanan amichabes veratartsatsem im yerashtagan zrntavayrs partsakanachan yerashtagan kollej vordegh stegzatsem gargach mangabadanekan yerchakhumpa aba naev aik yerdasartakan yerchakhumpa yev ampoch 22 dariner Ռեկավարած եմ այդ երջախումբերը, որոնք քույր երջախումբ եղած են Շուշիի Վարանտա մանկական, բադանեկան եւ երիտասարդական երջախմբերին կամ երջախմբին, որը արդեն անցյալ տարի նշեց իր ծննդյան 30-ամյակը։ Անշուշ բնականաբար ես երաժիշտ եմ, ճիշտ է, առաջին հերթին այն ինչ որ իբրև ոչ թե միայն ես, այլ իմ ընկերները եւ աշխարհադարձ կառույցի բոլոր վարչական մարմիններու մեջ գործող անհատները կգործեն կամավորաբար եւ այդ մեկը ոչ թե իրենց գործն է, այլ իրենց գործի դարապնույթ գործի կողքին կամավոր ծևով նվիրյալ աշխատանք։ Սերունդը կրթվել է հոգևոր դասական երաժշտությամբ այն տարիներին, երբ դուք զբաղվել եք որպես երաժիշտ եւ ունեցել եք երգչախումբ։ Անշուշտ դասականը հիմքն է մանավանդ հոգևորը, օրինակ համար Շուշի Վարանտա երգչախումբը ծանոթացած է հայ հոգևոր երաժշտությամբ քաղաքը Խդասալիգը Սիդին 2004 թվականին։ Բայց նաև ուրախալի է ինձ համար հայտնել, որ 169 նոր երկեր ծնած են այս 30 տարվա ընթացքին, որոնց առաջի կատարումները, պրեմիերաները մենք Շուշի մեջ եւ Լիբանանի մեջ կատարած ենք, եւ այդ երկերը այսօր կդարածվին ամենուրեք, եւ ուրախալի է պատմել, որ յուրաքանչյուր տարի, երբ կուկայի Հայաստան որպեսի մեկ դիմ Շուշի, կհավաքվեինք Երևանի Պետական Կոնսերվատորիայում դիմաց դեղ մգնստեինք եւ հայրենի ականավոր մեր երաժիշտներն ու բանաստեղծներ իրենց նոր ռակուն երկերը կբերեին, կհանցնեն ինձ, որ հաջորդ օրը դանեմ հետս կատարեմ եւ այսպիսով երկողները կփոխվին, խմբավարները կգնան փոխվիլ, սերունդները կփոխվին, սակայն երկերը կմնան, այդ մեկը գլխավոր նվաճումն է եւ որը կհարստացնեմ մեր հայ մանկաբանական եւ երիտասարդական երկացանգի հարստացումը ձևով մա։ Պարոն Քեշյան, հոբելյանական տարին սկսվել է մայիսի 28-ից հիմնադրման օրվանից եւ արդեն քանի ամիս անցել է, ինչ միջոցառումներ են այս ընթացքում եղել եւ ինչ է սպասվում առաջիկայում հատկապես Երևանում։ Այո, Լիբանանի մեջ, որտեղ գետրոնական վարչության նստավայրն է, մայիսին նշվեց, մեկնարկը դրվեց 95-ամյակի հոբելենական հանդիսություններու շարքին, որ ամբողջ պիտի կատարվի առաջիկային եւ Կանադա եւ Եվրոպա եւ Ամերիկաներ, ամենդեղ ուր համասկային կա։ Գալուցս մի քանի օր առաջ իմ ծննդավայր Անջարի Հայավանի մեջ նշվեց 95-ամյակը, ինչպես նաեւ դեղին Մաստաջուղի 50-ամյակը, իսկ Հայաստանում 5 գլխավոր միջոցառումներ նախատեսված էին։ Առաջինը Արցախ անավարտ պատերազմ պատգերակիրքի նորահրադարակված պատգերակրկի շնորհանդեսն էր եւ այդ մեկը երալեզու հրադարագությունն էր 44-օրյա պատերազմի մասին, շուրջ 100 նկարներ Դավիթ Ղահրամանյան տոները հետ սխալար դասերից հասկանունը իր պատգերակիրքն էր, որը նպատակ ունի երալեզու հրադարագությամբ տարածել օդար շրջանակներում մեջ, որպեսի մարդիկ տեսնեն, թե իրողաբես ինչ տեղի ունեցավ 44-օրյա պատերազմին։ Դուք աջակցում եք այս համասկայինի Երևանի ներողություն Արցախի գրասենյակի նախաձեռնությամբ եւ գետրոնական վարչության հովանավորությամբ հրադարակված նոր պատգերակիրք է։ Երկրորդը Արցախի արձակագիրներու անգլերեն թարգմանության պատորիմը, որ կգոչվի ջախրող ծայներ, մանավանդ որ հիմա շրջապակման մեջ է գրողներու թարգմանությունը արձակագիրներու ներասիկա, ապակային նաև բանաստեղծներու նվիրյալ, անգլերենի որակյալ թարգմանության
որ Արևիկ Գաբրելյանը խմբագրեց, պիտի հրադարակված էր և շնորհանդեսն է։ Զուգահեռաբար համասկայինը Լոս Անջելոսի ներողություն, Նյու Յորքի մասնաճյուղը ունի նախաձեռնած է և արդեն երրորդ հատորը հրադարակած էր, առաջինը ցայն արցախական Արցախի կրողներու ալմանախմն է, հավաքածոմն է կրողներու, երկրորդը ցայն քերթողական կիրկն էր, որ Հայաստանի մինչև 40 տարեկան երիտասարդ կրողներու բանաստեղծական ժողովածումն է, նաև շուտով կպատրաստվի արցակակիրներունը, ապա նաև ցայն հյուսիսական ընդհանրապես Մոսկվա և դեպի հյուսիս նայող մեր տարածաշրջանի կրողներու կիրկեր են։ Եվ վերջինը Լիբանանի մեջ կհրադարակվի Պաքին քաղաքանության և արվեստի բարբերականը, որուն 60-ամյակն է արդեն, և այս 60-ամյակի տոնակատարությունը պիտելա զուգահեռաբար Գայկեչի ամսագրի կամ բարբերատերտի Գայկեչի շնորհանդեսը պիտելա, և Հարություն Քյուրքչյան Սպիրկայի մտավորական Սպիրկ ինքնացում կրկի շնորհանդեսը։ Այս 5 ծերնարկներով միջոցառումներով է, որ պիտի Հայաստանի մեջ տոնակատարվի ամյակը, որովհետև ինչպես ասի, մեր հիմնադիրները Երևանի մեջ ապրած են, քալած են այս փողոցներով, իրենց անուններով դպրոցներ կան և պատշաճ պիտելար և խորհրդանշական, որ Երևանի մեջ ալ, հայրենիքի մեջ ալ նշվեր համասկայինի 95-ամյակը։ Հագեցած միջոցառումներ, այո, գրով, գրքով, բառով, երկով, գրականության մշակույթով, և ուրախ ենք նաև, որ այո, մեծ մարդկանց դպրոցի կրողներն եք դուք, և այդ կարևոր գործը և առաքելությունը շարունակում եք ծավալել ամբողջ աշխարհում ու համայն հայության համար։ Մեզ հետ աղավարում էր Զաքար Քեշիշյանը, բարեկամներ, կրկին շնորհակալություն, որ ժամանակ գտաք ու միացաք մեզ, մնացեք բարյավ և բոլորս լինենք խաղաղ ու հաղթանակած տրամադրության, պարոն Քեշիշյան, շնորհիվ նաև նման կարևոր քայլերի։ Շատ շնորհակալ ենք այս հարցին։ Մնացեք մեզ հետ, բարև երկիրը շարունակում է իր ընթացքը։ Ունենք հրաշալի մի էջ, որտեղ մենք բացահայտում ենք տաղանդավոր մարդկանց կյանքը, գործունեությունը, ստեղծագործությունները, այս դեպքում սիրելիներ մենք առիթը օգտագործեցինք և անդրադարձանք Սամվել Սարգսյանին, տեղեկանանք նրա գործունեության, հետաքրքիր դերակատարումների և մոտեցումների մասին, որոնք վերաբերում են թատրոնին և կինոին։ Մատյանն է մեր եթերում, խնդրեմ։ Նախորդ շաբաթ 68 տարեկան հասակում կյանքից հեռացավ դերասան Սամվել Սարգսյանը։ Սիրված դերասանը ծնվել էր 1955 թվականի սեպտեմբերի 18-ին Երևանում։ 1971 թվականին ավարտել Երևանի թիվ 129 միջնակարգ դպրոցը։ 1971-ից 75 թվականներին սովորել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական բաժնում, Հրաչյա Ղափլանյանի արվեստանոցում։ 1976-ից 88 թվականներին աշխատել է Լենինականի պետական դրամատիկական թատրոնում, որն այժմ անվանվում է Գյումրիի Վարդան Աճեմյանի անվան թատրոն։ 1990-ականներից շուրջ 8 տարի Երևանի Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի դերասան է եղել։ Կերտել է մի շարք դերեր բազմաթիվ ներկայացումներում, նկարահանվել է մեր մանկության Տանգոն, Մարիամ, Հարսնացում կրկեսից և շատ այլ ֆիլմերում։ Հանդիսատեսը նրան հատկապես հիշում է 2008-ից 11 թվականներին, երբ նա խաղում էր կյանքի գինը և վերադարձ հեռուստասերիալներում։ Սամվել Սարգսյանը 2005-ից 8 թվականներին բնակվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ բեմադրել է ներկայացումներ հայ հանդիսատեսի համար։ Երևանի Խորեոգրաֆիայի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավար ու գլխավոր ռեժիսոր է եղել։ 2014 թվականին նա արժանացել է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալի։ Արմինե Վրսոյան, Բարև երկիր։ Հասակից լսում եմ պապերի սայնը, կահարցես անընդ մեջ լացում են մեր մանուկները,
ինչու ես իրտաս ամբերջ տախրում, երբ մանում եմ մենակ ու տարտում, կերբ աստանը սարիվ ծարիվ էված, եղ պայրուք ու իրոտարացած, տանի Ծովից ծովեր մեր Հայաստանը, առաջ մողներ տերունական աղոտքն ու հույսը, աչքս բացվեց ամենը վերահացավ, մի վարկյանում հրեգունդ դարձավ, դերթամ հայրենիքս պաշպանել։ Հեցի իր մանչս, ասիկա կեզի կպահպանել։ Երկե նախապես չէինք որոշել ամեն դեպքում արի խոստովանենք, բայց ստացվեց այնպես, սիրելի հեռուստադիտողներ, որ այսօրվա մեր եթերը շատ հայանպաստ տրամադրությամբ է եւ հայանպաստ գործունեությամբ զբաղվող մարդկանց մասին է։ Հաջորդի ուզում եմ ներկայացնել մի հրաշալի ու տաղանդավոր անձնավորության, ում տարիներ առաջ կրկին հենց այս տաղավարում մենք պատիվ ենք ունեցել հնկալելու շատ անկեղծ հարցազրույց ունենալու, մեզ մոտ է տաղավարում երգիչ երգահան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ներսիկ Իսպիրյանը։ Նախ բարի լույս, պարոն Իսպիրյան։ Բարի ողջույն երգիչ։ Բարի գալուստ մեր տաղավար։ Շնորհակալ եմ։ Ինչպե՞ս եք։
Merci, շատ լավ։ Շատ լավ է ձեր տեսքի միջալուց, շատ ավելի, այսպես, եթե անկեղծ լինեմ, շատ ավելի թարմ եք, քան օրինակ մի քանի տարի առաջ, որ այսպես տետատետ մենք հանդիպում ենք, եթերում Դե լավ է, որ անցնում են տարիները, բայց ունենում ենք հակառակ էֆեկտ։ Շնորհակալ եմ բոլոր դեպքերին։ Հանդիպել ենք մի շատ գեղեցիկ առիթով, իհարկե ձեր 60-ամյակը մայիսին է լրացել, եթե չեմ սխալվում, մայիսի 15, այո, բայց մեծ համերգ սպասվում է վաղը, սեպտեմբերի 17-ին։ Ինչու հենց հիմա, այլ ոչ մայիսին, ամռանը։ Գիտեք, այդ մտահղացումը ճիշտ ասած մեր պրոդյուսերինն էր, Վահեինը եւ Արաբոյինը, տղայիս, դե քանի որ հայրենիքը վատար վիճակի մեջ է գտնվում այս ժամանակների մեջ, մայիսի 15-ին 60-ամյակներ որոշեցի չանեմ։ Չանեմ, գիտեք, մի ձևի չեմ ուզում սախապանել, բայց մի ձևի ոնց որ ուրախություն չունենանք։ Որոշեցի, որ մեր տղաների հետ, Արաբոյի եւ Վահեի հետ, իրենք ավելի ճիշտ մտահղացում արեցին, որոշեցինք, որ մեծ փառատոնի նման համերգ կազմակերպել Համալիրում, Կարեն Դևերչյանի անվան Համալիրում, որպեսզի շունչ թելադրվի ունկնդրին, ոգի թելադրվի ունկնդրին և ամենակարևորը հայրենասիրություն նամանավանդ այս ժամանակների մեջ, որտեղ այս ժամանակները մեկ էլ մեր ժողովրդի մեջ հուսախապ են ապրում։ Բոլոր դեպքերում որոշեցինք, որ այդ ձևով անենք 60-ամյակը, որտեղ օդի ջրի պես այս ազգային երկերը թե հայ զինվորին, եւ թե մեր ժողովրդին, եւ թե մեր հայրենիքի համար շատ կարեւոր է։ Այո, ամրացնում է, իհարկե։ Իսկ բացի ձեզանից ովքեր են ելույթ ունենալու, ինչ է նախատեսվում։ Դե մեր իսպիրյանները կան, Աղասին, Արաբոն եւ Տարոնը, փոքրիկ Տարոնը։ Ինձ հետ կլինեն Ռազմիկ Ամյանը, Արման Հովանեսյանը, Նունե Եսայանը, Տաթևիկ Ասատրյանը։ Նրանք երգեն իմ երգերը, այն երգերը, որ ժողովուրդը ինձ գիտի այդ երգերով և մեծամասամբ կհնչեն իմ գրած, իմ հորինած երգերը։ Նոր երգերն էլ սպասվում են։ Նոր երգեր են սպասվում, սուրպրայզ երգեր են սպասվում, որովհետև 10 րոպե մոտավորապես կմնի մի քիչ սիրային բաժին, սիրային երկերի բաժին, որոնք ես ստեղծագործել եմ ինձ համար զուտ սիրային բաժնի մեջ կոմերցիոն առումով Ամերիկայում, երբ որ ապրում էի, բայց այդ երկերն է շատ գեղեցիկ երկեր են սիրային և մեր ժողովրդի մեջ միշտ ասում են, ներսիք, համերգների ժամանակ գոնե 1-2-3 երկ երկի այդ երկերից, էլի այդ երկերը շատ լավ երկեր են։ Հուսանք այդ օրը, չներ հուսանք, չէ։ Հա, այդ օրը կլինի։ Մեր սուրպրայզներից կլինի այդ օրը, որ ժողովուրդ անակնկալի գիքա, ասի ներսիք ազգային, հայնասիրական, ազգագրական երգեր երգում, բայց այսինչ գեղեցիկ երգեր են, դա թողենք արդեն ունկնդրի հայացքին։ Հատկապես, որ վաղ տարիներին շատ լսել են, որ հայկանանցից շատերը ձեզ շատ սիրում էին, երևի լսել են նաև այդպիսի սիրային երգեր և այսպես ձեր կերպարը միշտ սիրելի է եղել։ Ես լսել եմ արդեն ավելի մի սերունդ բարձր կանանցից, իհարկե վստահ եմ, որ հիմա էլ են սիրում, բայց այդ երգերը երբ հիշեցիք, մտածեցի դրանք ավելի վաղուց էին։ Գիտեք, այս երգերը հիշողություն են, որ ասենք երիտասարդներին, նամանամատ, որ իմ երիտասարդ տարիներին ես 33 տարեկան հասակում տեղափոխվեցի Ամերիկա և 20 տարի ապրեցի Ամերիկայում, այդ երկերը ծեսերի մեջ միշտ պահանջ կար, և ես երգում էի, երիտասարդներ կային, որոնք նշանված էին, նոր ընտանիք էին կազմում, և այդ երկերը իրենց հիշողություն է։ Հիշողություն է, և Արաբոյի Վահեի հետ որոշեցինք ինչու չդրենք այս երգերը, որտև այս երգերը, գիտեք, սիրային երգեր կան, որ աննպատակ են, լսում են, չեմ ուզում հիմա այդ բառերը ես արտասանել ստեղ, թե ինչ բառերով են երգում։ Որովհետև չունեն որոշակի պատմություն, չունեն որոշակի աճ զարգացում։ Նպատակ էլ չկա, գիտես, սիրային երգեր կի նպատակ ունենա, բառերը պետք է այնպես ընգծվի, այնպես պիտի հորինվի, որ մարդուն հաճույք պատճառի, թե չէ հիմա երգել կան, մենք իմ կյանքի կեսի հետ կթռնեմ Մարս, ոնց ես գնալու Մարս կամ Լուսին, մի քիչ երևակայությունը ոչ այնքան արդարացված է։ Հիմա հասկանում եմ, կոմերցիա իրանք են ինչ-որ չափով երիտասարդության ուզում այդ բառերով մի քիչ կլանեն բան, բայց ես կարծում եմ, որ դա նպատակ չի, էլի նպատակային էլ չի, այսօր դա պետք չի մեր ժողովրդին։ Նշեցինք երգիչ, երգահան,
Nersi Kispirian, ես ես դեպքում մի քիչ կենտրոնանամ երկհան բառի վրա եւ կցանկանամ նաեւ խոսել ձեր հոգեվիճակների մասին, թե ինչը կարող է ձեզ համար մոտիվացիա հանդիսանալ, ոնց են ստեղծվում ձեր երկերը, արդյոք պահի ազդեցությամբ կարա ծնվի ինչ-որ մեղեդի, ինչ-որ բառ, ինչ-որ պատմություն, որը կդառնա, եւ ինչպես էր լինում ժամանակին եւ այսօր արդեն 60-ամյա պատմություն ունեցող մարդիկ, ինչ թե փոփոխվել ստեղծագործելու մեջ։ Ասեմ հայ ջան, որ պահը իր դերն ու նշանակությունը ունի, օրինակ խորհրդային տարիներին 85-86 թվականներին, երբ որ ես կոնսերվատորիայի սովորում, նոր սկսեցի մուտք գործել ասպարես եւ ժողովուրդը ճանաչեց ինձ եթերներով, նամանավանդ երաժշտական փոստարկղով, մեզ շատ սիրալիր Սուսաննան միշտ հաղորդակցվում էր ժողովրդի հետ, և մենք որպես երիտասարդ երգիչ միշտ հանդես էինք գալիս։ Այդ տարիներին էլ ունեի հորինած երգեր, բայց այդ ժամանակների հետ։ Հետո եկավ Ղարաբաղի ազատամարտ, և ես ընկերներ ունեի, որ կամավոր գնացին և մասնակցեցին պատերազմին, Դուշման Բարդանը, Դուդուլ Արտուրը, Բախշյան Բարդանը, Բեկոր Աշոտը, նրանք իմ ընկերներն էին։ Եվ ես չէի կարող անմասնիկ մնալ, և դրանց համար սկսեցի երգ հորինել, օրինակ մեջբերում անեմ Լեռան Լանջին երգը, որ այսօր շատ ճանաչված և հարգված երգ է, գրեթե բոլոր երգիչներն էլ երգել են այդ երգը, և Լեռան Լանջին երգը ես նվիրել եմ Թաթուլ Կրպեյանին և Սիմոն Աչիգոզյանին, որոնք իմ ընկերներն էին թեժ կռիվների ժամանակ, Ղարաբաղի ազատագրման ժամանակ, իրենց արյունով մակրագործեցին Ղարաբաղի ազատագրումը, և ես անպայման պետք է հորինեի իրենց մասին այդ երգերը, և մինչև օրս ստեղծագործական աշխատանքների մեջ, միշտ ազգային երգերի մեջ աշխատում եմ հորինել մեր քաջերին փառաբանել, մեր զինվորներին փառաբանել, և մոտ օրերս 44 օրյա պատերազմին նույնպես երկեր հորինեցի, Քրիստափորի, Գևորգի և մեր հրազդանցի մհերի ճուտի մասին, հետպես։ Եվ հաղթական տրամադրությունը յուրաքանչյուր երգում ստեղծագործությունում փորձում եք միշտ կարևոր տեղ տալ, ինչպես գիտեք, եթե հաղթական տրամադրությունը չլինի, այդ երգերը չեն ոգևորի։ Լացակումած երգեր կան, որ շատ կան ազգային երգերի մեջ, բայց այսօր դա մեզ պետք չի, անպայման հաղթական է պետք, որպեսզի այն ժամանակներում ենք ապրում, ժողովրդին ոգի է պետք տալ, ոգի թելադրել, որ այսօր մեր սահմանները գտնվում են վատ վիճակի մեջ, հայ զինվորը ամեն ռոպե պատրաստ է կռվելու, նրանց ոգևորել է պետք, և մեր ժողովրդին ոգևորել, չենք իմանում վաղ ինչ կլինի։ Պարոն Իսպիրյան, այսօր էլ, ինչպես դուք շեշտեցիք, յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր 5 րոպեն մեկ գրվում են երգեր, երգվում են երգեր, նաև ազգային, կարող ենք ասել, չակերտավոր որոշակի, հա, դեպքերում չակերտավոր ազգային, ազգագրական երգեր։ Ինչն է պակաս այնտեղ, բովանդակությունը, չհասունացած այդ հոգեվիճակը, երբ հատկապես միգուցե երգում են երիտասարդները և չեն կարողանում ապրոմակցել ճիշտ, ինչպես ենթադրենք դուք, որ անցել եք այդ բովով, հա, կյանքի։ Եվ սա չեմ կարող չասել, միգուցե կատարողական իմաստով պակաս է նաև ճիշտ հայկականը և դրա մոտեցումը։ Դա ճիշտ եք ասում, Հայկ ջան, դա շոշափելի է և ընդգծված է, երբ որ մասնագիտորեն մոտենում ենք մենք դրան, ազգում ենք, որ պակաս կա, բայց ես շատ չեմ խորանում դրա մեջ, գիտեք ինչի համար, թող հնչեն ազգային երգեր, թող ինչ-որ մի բան թերի, մի բան բան լինի, բայց գոնե ազգային է, ոգեշնչող է, գիտեք, օրինակ այսօր մենք շատ ենք օգտվում նաև երգահաններից, Մուրադ Մշեցուց ես օգտվում եմ, և բազմաթիվ այդպիսի երգահաններ կան, որ Էդիկ Նադարյանից կամավոր երգը, որ գրել է, իմ ընկերն է, օգտվում ենք, եթե որը մեզ համահունջ է այդ երգը, թե երաժշտությունը, թե բառերը, մենք վերցնում ենք, ես էլ, Աղասին էլ, Արաբոն էլ, բայց երբեմն լսում ենք ձեր ասած երգերը, որ ինչ-որտեղ թե բառերի մեջ և թե երաժշտության մեջ թերի բաներ կա, բայց ասում ենք, հերո հայկականից կարևորական դեպք, հա, բայց գիտեք, երբ որ ազգային բառեր ես լսում ինչ-որտեղ, ասում ես, ջանդամ, թող լինի, այդտեղ թող լինի, որովհետև պետք է այսօր մեր ժողովրդին, թող երգեն,
թող երկեն, բայց թող ազգային երկեն։ Պարզապես դա չունենա շատ լայն տարածում, որովհետև այսօր ցավոք սրտի, բայց ունենք անորակ երաժշտության բավական մասշտաբային քանակ, որ ինչ որտեղ արդեն կարող է անհանգստության տեղի տալ։ Դա ճիշտ եք ասում, բայց բոլոր դեպքերում ժողովուրդը սիրում է իդեալի իդեալից լսել այդ երգը։ Հիմա մենք Իսպիրյաններով եղել ենք այդ երգերի ճատակողները։ Միշտ ժողովուրդը ազգային երգարվեստի մեջ մենք դա նկատում ենք եւ նկատելի է։ Թե սփյուռքում, թե հայրենիքում ուզում են այդ ազգային երգերը մեր շուրթերից լսել, մեր ստեղծագործության, ստեղծագործական աշխատանքները լինի, որովհետև դրանք հասանելի են մեր ժողովրդին։ Այսօր գիտեք ինչ, շատերն են համերգներ անում, շատերն են ազգային երգով հանդես գալիս, թե ազգային պարերով, թե ազգագրական երգերով, բայց բացօթյա անում են 300 հոգի մարդ չի գալիս։ Հասկացար, սա ոտնակոխում է։ Իսկ մերը համալիրում մենք դրել ենք Իսպիրյաններով ազգային երգերի, 12,000 մարդ է գալուս, գալու, այն էլ տոմսերով։ Երբ որ բացօթյա մի բանը պիտի անեմ ես ազգային, անունը դնեմ, և 300-400 հոգի անեմ, ավել լավա չանեմ։ Եթե սերունդ եմ դաստիրակում, դաստիրակեմ սերունդով։ Ոչ թե հենց ելույթ ունենամ, 300 հոգի կա, դա ոտնակոխում է։ Ես դրան համաձայն չեմ կատեգորիկ երբով։ Դա ապացույց է, որ այսօր հայ ժողովուրդը ոչ թե տարապում է օտարամոլությամբ, նայում է դուրս, այլ պարզապես միգուցե իսկապես չունենք որակյալը, չի մատուցվում արժանին, որպեսի մարդիկ գնան եւ լսեն, այլ ոչ թե չեն գնում, որովհետեւ չեն ուզում։ Դիանա ջան, դա էլ կա։ Բայց ժողովուրդը ինքը գիտի, թե ովքեր են ազգային երգիչները, ովքեր են ազգային երգերի ճատակողները, եւ նրանց քաջալերում են։ Դա պատահական չի, որ մեր համերգները լեփլեցուն է լինում։ Երեք չեմիսորվա առումով մենք նայեցինք, ընդամենը 610 թե 615 տոմս էր մնացել, որ եկան 100-120 հատ վաճառվում է։ Դա գիտես վառապացույցն է, որ ժողովուրդը դրա կարիքը ունի, ակնկալում է, և գալիս են և գիտեն ում համերգին են գնում։ Մենք 2016-ն էր, թե 15-ն էր երևի, մայիս 28 արեցինք բացօթյա մշակույթի նախարարի օգնությամբ, Հասմիկն էր այն ժամանակ մշակույթի նախարարը, և կազմակերպեց մայիս 28, 120,000 մարդ եկավ բացօթյա, այդ ժամանակ տոմսեր չէր վաճառում, մենք ենք երգում, 120,000 մարդ, ասածս, եթե պիտի նպատակին չծառայի, ավելի լավ է չանենք։ Դե ամեն դեպքում հավատարի մնանք մեր ազգագրական երգերին, մեր հայրենասիրական երգերին, որովհետև մեր ինչու ոչ արարողակարգերը, մեր մշակույթը այս դեպքում, մեր ծիսակարգերը շատ համահունչ են նաև այս երգերին, եւ այո, մեր ցանկացած ուրախությունը այս դեպքում, ցանկացած տոնական օրվա ընթացքում, երբ որ այս ամենին ուղեկցում ենք հայրենասիրական ռիթմերով, այդտեղ կրկին ջրի երեսը դուրս գալիս, մեր պատմությունը, մեր տեսակը, որը ազնիվ է, որը լավն է, որը բարի է, եւ դրա պահպանումը կարևոր գործերից մեկն է այսօր։ Դրա ջատագովներից մեկն էլ դուք եք ձեր ամբողջ ընտանիքով եւ ձեր գործընկերներով։ Պարոն Իսպիրյան, իսկ այս հարց ունեի հայկ ուղղություն, այս 60 տարիների ընթացքում եղել է մի օր, որ երերակ ձեր մասնագիտության ընտրության հարցում մտածեք, այ միգուցե պետք է դառնա ենթադրենք բռնցքամարտիկ։ Դա եղել է, այո։ Դա եղել է, իմ հարցազրույցների ժամանակ միշտ ինձ հարց են տալիս, ես տենց անուն չտնեմ, որ ես բռնցքամարտիկ կարող էի դառնալ պրոֆեսիոնալ, բայց ես զբաղվել եմ բռնցքամարտով շատ քիչ, բայց եթե երկիչ չլնեի, երևի միգուցե շարունակեի, բռնցքամարտ։ Երբեք չեք հիասթափվել երկիչ։ Սիրում եմ, դա։ Մի քիչ մեր մշեցու գենի մեջ կա էլի այդ կռվարարությունը։ Դե բնությամբ արտիստ եք, բնությամբ երգող եք, երգը հոսում է ձեր երակներում, ինչպես ասում են, թող սա ռոմանտիկ չհնչի, բայց այո, կան մարդիկ, ովքեր նույնիսկ խոսելիս, ցանկացած գործողություն անելիս, միևնույն է, երգը, հնչյունները, ռիթմը միշտ իրենց հետ են, միշտ ուղեկցում են իրենց։ Մենք ուրախ ենք, որ ձեզ տեսանք տաղավարում, եթե մենք սեպտեմբերի 17-ին կանալիք մեծ ու հրաշալի համերգի մասին ավելացելու ոչինչ չունենք, ձեզ Էսպային հրաժեշտանք, որ դու գնաք հաստեք ձեր փորձերին, որովհետև մի ամբողջ մեծ նվագախում Էսպային մասին ձեզ։ Շատ մեծ նվագախում է, ինձ հետ կլինեմ բեմում 30 հոգի,
38-ի թե դասական, թե դասական երկարվեստի մեջ եւ թե մեր նվագախումբը ազգագրական ավանդականը պահելով այդ նոր զուռնան, այդ ավանդականը երկու պարը պահելով նաեւ կնեն դասական երգեր, որոնք հեղափոխական երգեր են, հնչելու են դասական երաժշտության։ Հետաքրքիր մտածումներ են ամեն դեպքում։ Այսպիսով սեպտեմբերի 17 ժամը 7-ին, բայց սիրելի հայնակիցներ, պիտի խնդրեմ բոլորիդ, որ ժամը 6:30 ձեր տեղերը ապահովեք, որովհետև խառնաշփոթ կլինի, 10-12 000 մարդ է գալուս, մի թողեք 7-ին այնտեղ լինեք, շուտ եկեք, ձեր տեղերը զբաղեցրեք, որպեսզի հանգիստ լինի, ձեր հոգիները հանգիստ լինի, հետո խոչընդոտ չլինի։ Այո, դեռ կհասցնեք, կարծում եմ, տոմսեր գնել, եթե չեք հասցրեք, Արեն Դեմիրճյանի անվան մարզամերգային համալիր, սեպտեմբերի 17 ժամը 19:00, Ներսիկ Իսպիրյան եւ ընկերներ, ընտանիքի անդամներ, կարող ենք ասել այսպես, մեծ համերգ։ Սուրպրայզ երգիչներ։ Ահա, անակնկալներն են սպասվում, այո։ Մնացեք մեզ հետ, բարև երկիրը շարունակում է իր ընթացքը, բարեկամներ։ Օրտնակի ծնունդ արած, այսօր հարստացու դարած, ինձ բաժին հասավ իմ սերը։ Ես նայում եմ քեզ անվերջ, պապճան քո աչքերի մեջ, թաքցնում ես դու հույզերը։ Թույլ տուր ինձ նորից ձեռքդ բռնելու, պապճանից կանչիր հետդ պարելու։ Պապճան, պինդ կրկիր նորից քո շունչս գար, պապճան, քեզանով եմ այն ինչ հիմա կա, պապճան, դու փրկիս ես, պապճան, ուսուցիչս ես, դասերու պատկան։ Պապճան, քո գրկում ուզում եմ մականալ, պապճան, թող մի քիչ ավել կողքիդ մնալ, դու պատիվ սես, դու խիղճ սես, պապճան, ամեն ինչ սես, թող աստված լինի քեզ պահապան, թող աստված լինի քեզ պահապան։ Մեծ հոգուն միայն վայել, քո դիկունքն է ինձ պահել, չի թողել, որ կպնի չարը, չի թողել, որ կպնի չարը։ Քո մազերը չեր մակել, բայց քո սիրտը չեն փակել, որ գտնես բոլորիս ճարը։ Բարությունըդ շատ է ու անսահման, իմդ կում ասված, Պահապան։
Aha, e versirele arustaditorner, e vesmișa patoria, cart, ceana parortuțiun, cart, paiți, haghețați, șat, sirovli, e spasum nerovi, harche, hageort, mertovar, mana, avartvet, paiți, da, nașana cum e, vorbmeng, tanumeng, e vesmec ancam, e vesmec bura, velzer, șepitnerit, e spaselueng, mer hageort, handipmane, vor, varneline, luaisor, septembrie, tasnaveț, nerbare, vierchiri, n-am popume, iraș, hatanca. Հիշելով իհարկե իր գործընկերներին, որոնց Հայկը կներկայացնի, իսկ ես մինչ այդ կասեմ, որ եթե քնած եք մնացել եւ բաց եք թողել մեր հաղորդումը, կարող եք այն դիտել Երկիր Մեդիայի YouTube-յան ալիքով եւ Բարև Երկրի ու Երկիր Մեդիայի Facebook-յան էջերով։ Եվ իհարկե մեր սիրելի աշխատանքի եւ գործունեության համար, այո, շնորհակալությունները մեր գործընկերներին՝ Տուն Դեպո Խանութ Սրա եւ Insport Մարզը առողջարանային համալիր, լավ բարեկամներ, ովքեր մեր կողքին են։ Եվ շնորհակալություն ձեզ, սիրելի ռուսադիտողներ, այո, մեզ հետ լինելու համար, ապրի մեր ամբողջ թիմը, մեր լավ ու մեծ ընտանիքը, առավոտյան ձեզ ուրախության, ջերմության չափաբաժին ուղարկելու համար։ Մնացեք Երկիր Մեդիա հեռուստաընկերության եթերում, հետաքրքիր հաղորդումները օրվա ընթացքում իհարկե ձեզ համար կլինեն եթերում, բայց ամենահետաքրքիրներից բարև երկիրը թող սահմանամեստություն չթվա, կրկին կլինի եթերում վաղը նույն ժամին։ Այո։ Եվ ձեզ կրկին կասենք բարի լույս, օրվա լավ շարունակություն բոլորին։ Վայրը անփոփոխ է Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը, իսկ ժամն էլ 10:50, մնացեք առողջ եւ խաղաղ, մինչ վաղը։ Բարև, բարև, հազար բարև։